Բարի երեկ, պարոն Պետրոսյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Պետրոսյան, միասին փորձելու ենք անփոփել անցնող շաբաթը։ Անցնող շաբաթը մի շարք կարևոր իրադարձություններով հագեցած էր եւ հերթով կսկսենք շաբաթը անփոփել Թուրքիան Ռուսաստանի դաշնության հետ կարծես ինչ որ տարաձայնությունների մեջ է։ Թուրքիան փորձում է Եվրոպական միության հետ իր հարաբերությունները բարելավել, Ղրիմի կամուրջը տեսանք ինչպես պայթեցրեցին եւ նաեւ Արցախում տեղի ունեցող իրադարձություններից։ Նա սկսենք ամենասկզբից։ Ինչպիսի աշխարհակարգում ենք մենք հիմա ապրում։ Աշխարհակարգը նոր է ձևավորվում, նոր է ձևավորվում, ինչ փուլում է եւ Հայաստանը որտեղ է այս նոր ձևավորվող աշխարհակարգում, որտեղ կարծես մարդու իրավունքները այդքան էլ պաշտպանված չեն, ժողովրդավարական արժեքները այդքան էլ պաշտպանված չեն ու կարևորված չեն, սպառնալիք, ուժ, նավթ, փողեր եւ այլն։ Խնդրեմ, ձեր մեկնաբանությունը։ Շնորհակալություն հրավերի համար, անդրադառնալով թե ինչպեսի աշխարհակարգում ենք մենք այժմ ապրում հարցին, կարելի է այժմ հետազոտողները, քաղաքագետները ամբողջ աշխարհում այն կոչում են հետլիբերալ աշխարհակարգ, ինչը նշանակում է, որ մեծ հաշվով դեռևս գոյություն չունի միասնական սահմանում, այսինքն անցել է լիբերալ աշխարհակարգի ժամանակահատվածը, որը ձևավորվել էր խորհրդային միության փլուզմամբ եւ ծառ պատերազմից հետո, երբ թվում էր, թե մարդու իրավունքները, ազատ ընտեսական հարաբերությունները, սահմանների բացվածությունը պետք է գերակա դառնան եւ այս ճանապարհով դեպի եվրոպական ինտեգրում, դեպի արևմտյան արժեքներ պետք է գնա աշխարհը, սակայն այժմ մենք տեսնում ենք, որ աշխարհակարգը փոփոխվում է, սա պայմանավորված է ոչ միայն Ռուսաստանով եւ Ուկրաինական ճգնաժամով, այլ նաեւ մի շարք այլ երկրների տնտեսական աճով, որոնք ունեն ոչ լիբերալ քաղաքական համակարգեր, այդ թվում առաջին հերթին Չինաստանի քաղաքական համակարգը, որը այսօր համաշխարհային տնտեսության 20%-ից ավելին է արդեն իսկ ազմում, եւ այստեղ տեսնում ենք այս աշխարհակարգի ճեղքերը եւ փլուզում մեծ հաշվով, որի վկայությունը դարձավ Ուկրաինական ճգնաժամը եւ պատերազմը Ուկրաինայում, եւ այս ճգնաժամը անդրադառնում են նաեւ հարավային Կովկասի տարածաշրջանը։ Եթե օրինակ մեր հարևան Վրաստանը 2000-ական թվականների սկզբներին գնում էր դեպի արևմտյան ինտեգրացիա, ապա այսօր նրանց մոտեցումները եւս փոփոխվել են, հաշվի առնելով այն աշխարհակարգական փոփոխությունները, որոնք որտեղ են ունենում մեր տարածաշրջանում, եւ առավել հավասարակշռված քաղաքականություն են վարում։ Մեր մյուս երկու հարևանները սրա վառ վկայությունն են՝ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Նրանք փորձում են մաքսիմալը քաղել թե արևմուտքից, թե Ռուսաստանից, թե Չինաստանի եւ թե մյուս աշխարհակարգական կետերից։ Նաեւ օգտվում են ստեղծված իրավիճակից։ Իհարկե, իհարկե, եւ այս աշխարհակարգական վակումը, որը ստեղծվել է ամբողջ աշխարհում, իր ուղղակի անդրադարձն է ունենում նաեւ հարավային Կովկասի տարածաշրջանի վրա։ Տեսեք, 90-ական թվականների մեծ հաշվով Ռուսաստանը եւ արևմուտքը մեր տարածաշրջանում ունեին միասնական մոտեցում, ինչը լայն հնարավորություններ էր բացում Հայաստանի համար, որպեսզի ստեղծի իր ռազմաքաղաքական անվտանգության համար որոշակի երաշխիքներ։ Այսօր արևմուտքի եւ Ռուսաստանի դաշնության միջև հարաբերությունները, մրցակցային հարաբերությունները, համական հարաբերությունները տեղափոխվել են նաև մեր տարածաշրջան, որտեղ արևմուտքը փորձում է այսպես կոչված սանիտարական շղթայով շրջափակել Ռուսաստանի դաշնության, այդ թվում մեր տարածաշրջանում դուրս մղելով առավել ակտիվ գործողությունների միջոցով Ռուսաստանի դաշնությունը, իսկ Ռուսաստանի դաշնությունն էլ մյուս կողմից արևմուտքին մեր տարածաշրջանում դիտարկում է ոչ թե որպես գործընկերոջում հետ հնարավոր է միասնական մոտեցում եւ միասնական աշխատանք տանել տարածաշրջանում կայունության ապահովման համար, այլ դիտարկում է բացառապես որպես հիմնական մրցակցի, որը փորձում է իր ազդեցությունը նվազեցնել այս տարածաշրջանը։ Որտեղ ենք մենք, Հայաստանը որտեղ է եւ ինչ դիրքավորում ունի, ինչ պետք է անի, ինչ գործառույթ պետք է իրականացնի, գոնե այս քաոտիկ իրավիճակում թույլ տվեք այսպես մեկնաբանեմ, քաոտիկ, որտեղ աշխարհը շատ խառն է, աշխարհը տեսնում ենք ինչ թողոբոհի մեջ է, գոնե նվազագույն կորուստներով կարողանանք ապահովել այն ինչ ունենք։ Ցարոք սրտի իր աշխարհագրական դիրքով պայմանավորված Հայաստանը գտնվում է շատ խոցելի տարածաշրջանում, որտեղ խաչում են մի կողմից արևմուտքի շահերը Ռուսաստանի դաշնության շահերը, այդ մյուս կողմից մենք լայն առումով գտնում ենք մեծ մերձավոր արևելքի տարածաշրջանում, որը ևս լի է մարտ արևելքներով, մյուս կողմից մենք տեսնում ենք այստեղ Թուրքիայի կենսական շահերը, որը որպես գերակայություն է սահմանված այդ թվում Թուրքիայի համար, եւ նաեւ տեսնում ենք այստեղ Ռուսաստանի աստիճանաբար նվազող դերը, որը ոչ պակաս կարևոր ազդեցություն է թողնում տարածաշրջանի անվտանգային ճարտարապետության վրա։ Այս առումով բավականին խոցելի իրավիճակ է, եւ մեծ հաշվով Հայաստանը պետք է
ciuni meți întruțiuni, meți întrang, irarta chin ca cauțiană. Mă la impet că și-au una chiri, au vândat ca înghiță, sa ca în aravel intensiv, vor așa taveli deci varin, irea vice acum a meți așa ai spa încătum, hos că nume complementarismi, ca în pohleați man ca cauțiană masiv, vor ofete avandabar, mertare ați așa genul, pus asta ne azi de ciuni, e rele și-a taveli meți, e și-a taveli azi de țic, ai sormeng testume ca ai să azi de ciuțian, poharin, mă turca ca în azi de ciuțian. Pețașov. Hoscă ce gândim bățara pe Saestani masin, el ne-a vrea să stanom. Turcia e tinta să can azdețuțean aveleați mă masin, el ne-a vrea Azerbejdjanum ca akakan, tinta să can hasarakakan azdețuțean katrukaci masin. Ies ca să ai tu un iegror tarțahem patelea zmiceto, te ne-a vrea hasarakakan ajaxuțiune Turcia e necat m-am șat aveli mețațe, e ai spahin mețașov, cone paștonakan, hai taruțiun nerim Makardakov, hosume, mec miasna can banaki arc. Nacha patrast mama, e val, e val. Ai simțit că n-ai stat să închiuniți, ia vicea că harafa inkov ca si tarața șergeanum, dar nu ești ataveli hoțeli, e rusa stani nevazo, deire tarața șergeanum, hai stane porțume poharinel, cam ar nevaz în pet că porții poharinel, așa ca kakan, n-ai ail mi-a vornerit activ bani acțiuneri, miciocov, ai cano vor ait kentroneri și aere, e vestul că tan mergi tarața șergeanum. Să ca n-ai stat harca vore. Naiv ușadruțiun de arțnel ai hangamankin vor, ale ves anhenare, dar nu Turcia e tuhih bana acțiunerii mei și ce mătnelu hangamank, vor e evez nevazume, vor e kensakane, dar nu ai armă, vor rusastani azi de țiun nevazume, tarața șergeanu, e rusastani de așnuțiun ink ne vor, și achiori naiv aestani în mahum de pi uhih bana acțiunerii Turcia e. Manu Hakikirpov. Iar că Evsa arta solvată naiv, e cu azar xantva canin, arăcin hai turca cam bana acțiunerii. Moscova e manscațină lui Hangamankov, e Haistani porțumele, e Tomstan, e Rusastani, mișno, știuțiune, ai turcacan, carcavorman, gorțentații, armov, vor ai în cam la joc centația. Ai duhanderț, Rusastan, iscapesc că lăchitarați așa în geană, în ce carțum? Că zici, ir dirchere Turcia, în SPZ, va chirping. Carțum s-a mețapesc ca față vocea în can Harafain Kovkasum, teriune țoria de arțiunere, vor ca în Ucraina, teriune țoria de arțiunere, patereazmi Yelkov, e te ինչպես հետագայում նաև կզարգանան Ռուսաստանի ներսում ներքաղաքական զարգացումները։ Մի ընդամենը մեկ ամիս առաջ է, որ մենք տեսնանք Վագներյան ապստամբությունը Ռուսաստանի Դաշնությունում, ինչը էական քաղաքական ներքաղաքական ճգնաժամ է Ռուսաստանի Դաշնության համար, եւ այս տեսանկյունից Հարավային Կովկասում տեղի ունեցող իրադարձությունները դառնում էին առավել երկրորդային։ Սա մեկ կարևոր հատված է։ Երկրորդ կարևոր հատվածը դա պատժամիջոցների եւ ուկրաինական ճգնաժամի ֆոնին Հարավային Կովկասի առավել կարևորումն է, սակայն այս կարևորումը չի դրսևորվում Հայաստանի միջոցով։ Այս կարևորումը դրսևորվում է ավելի շատ Ադրբեջանի միջոցով, էներգակիրների վաճառ կարեմուտքին կազմակերպելու տեսանկյունից։ Այս կարևորումը նաեւ դրսևորվում է նրանով, որ Ռուսաստանն անհրաժեշտ է ցամաքային կապ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, իսկ ցավոք սրտի Հայաստանը չի կարող դառնալ այս կապը ապահովողը, եւ Ադրբեջանը ամենահեշտ եւ մատչելի ճանապարհը կարող է տրամադրել տեսականորեն Ռուսաստանի Դաշնությանը։ Այս տեսանկյունից կարևորվում է Ադրբեջանի դերը Ռուսաստանի Դաշնության համար։ Եվ եւս մեկ շատ կարևոր առանցքային գործոն է այստեղ Թուրքիայի դերը կատարումը, որովհետեւ նեկի տարբերություն 2021 թվականին, երբ ռուս-թուրքական առևտրաշրջանառությունը կազմում էր 30 միլիարդ ԱՄՆ դոլար, 2022 թվականին գոնե պաշտոնական տվյալներով այն կազմել է գրեթե 70 միլիարդ ԱՄՆ դոլար, ինչը կենսական է եւ բխում է Ռուսաստանի Դաշնության շահերից, ինչը շատ մեծ ազդեցություն ունի այսպես կոչված զուգահեռ ներմուծումները ապահովելու տեսանկյունից, եւ այդ առումով առավել կարևորում է Թուրքիայի դերը Ռուսաստանի համար, որը եւս կարող է տանել որոշակի զիջումների Ռուսաստանի կողմից Հարավային Կովկասի տարածաշրջանում։ Շատ լավ, տեսեք, պարոն Պետրոսյան, Թուրքիա արեմուտք մերձեցման նոր փուլ է ձևավորվում կարծես, սակայն արեմուտքը Եվրամիությունը անդադար Թուրքիային վերջերս էլ Եվրախորհրդի զեկույցի տարեկան հաշվետվության ժամանակ Թուրքիան հիշեցրեց, որ հայոց ցեղասպանության հարցը լուծվածի եւ պետք է ընդունեք։ Այսինքն ամեն անգամ Թուրքիային մեկ մոտ են պահում, մեկ հերվացնում են, դրանից հետո անմիջապես Զելենսկի Էրդողան ջերմ հանդիպմանը տեսանք ինչ տեղի ունեցավ Ղրիմի կամրջում, պայթյուն եղավ, որից հետո Զելենսկին հայտարարեց, որ պետք է նոր համաձայնագիր լինի հացահատիկի պաշարի հետ կապված, եւ այսպես թողու բողը շատ է։ Ինչ է կատարվում ԵՄ-Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունները։
Տեսեք, այստեղ մի փոքր ավելի խորքային են հարցերը եւ պայմանավորված են նախ երկրաշարժի հետևանքները վերացնելու կարևորությամբ Թուրքիայի համար եւ երկրորդ հերթին նաեւ այն տնտեսական ճգնաժամը, որը որ ստեղծվել է Թուրքիայում, սա հաղթահարելու տեսանկյունից է շատ կարևոր ԵՄ-ի եւ առհասարակ արևմուտքի հետ հարաբերությունների նոր մակարդակը Թուրքիայի համար եւ այս տեսանկյունից է նաեւ որ Թուրքիան փորձում է միաժամանակ այսպես կոչված երկու աթոռների նստել, ինչը այո, իհարկե եւ նրա աշխարհագրական դիրքը այն թույլ է տալիս մեծաշուտ, որովհետև նաև Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների հաջողության տեսանկյունից արևմուտքի համար առանցքային է Թուրքիայի դերակատարումը։ Թուրքիայում բնականաբար սա շատ լավ հասկանում են եւ ժամանակավորապես փորձում են արհեստական գուցե սառեցում մտնել ռուս-թուրքական հարաբերությունների մեջ, որպեսզի կարողանան արևմուտքի հետ իրենց հարաբերությունները առավել բարելավել, առավել ջերմ դարձնել եւ այսպիսով նաեւ որոշակի տնտեսական ներդրումներ ներգրավել Թուրքիայում։ Սակայն սրան զուգահեռ Թուրքիան միաժամանակ շատ հաջող կերպով շարունակում է իր բանակցությունները եւ գործընկերությունը Ռուսաստանի Դաշնության հետ։ Այստեղ ես չէի ասի, որ որևէ առանցքային կարդինալ ինչ-որ փոփոխություն է եղել, սակայն որոշակի տակտիկական մանևրումներ Թուրքիան բնականաբար դրսևորում է այս տեսանկյունից եւ ուկրաինական պատերազմի տնտեսական տեսանկյունից ամենամեծ շահառուներից մեկը հենց Թուրքիան եւ հենց նաեւ այս տեսանկյունից է պայմանավորված Թուրքիայի մանևրականություն, նրանք փորձում են մաքսիմալացնել իրենց օգուտը։ Այո, Բոսֆորի նեղուցը ամենացածուն օրինակն է, բոլորը շատ լավ հասկանում են, այդ ընթացքում Թուրքիան ինչ բիզնես պրոյեկտներ է իրականացնում։ Նաեւ այստեղ Թուրքիայի միջնորդությունը հացահատիկի արտահանումների գործում, նաեւ միաժամանակ զենքի մատակարումներ Ուկրաինային, նաեւ Ռուսաստանից ատոմակայանի համար ներդրումների ներգրավումը, զբոսաշրջային բումը, որը որտեղի ունենում Թուրքիայում իշնորիվ ռուսական զբոսաշրջիկների եւ այլն եւ այլն։ Այսինքն միաժամանակ Թուրքիան փորձում է ներգրավել ներդրումներ եւ տնտեսական շահ ունենալ երկու կողմերից մաքսիմալացնելով իր օգուտը եւ այստեղ տակտիկական մանևրումների մասին է գնում խոսքը ավելի շատ, երբ որ այժմ որոշակիորեն սարեստում է իր հարաբերությունները կողմերից մեկի հետ եւ տակածում մյուսի հետ։ Մեկ ամիս անց հնարավոր է այս քաղաքական հարաբերությունները նորից հաստատվեն Ռուսաստանի Դաշնության հետ։ Շատ լավ, պարոն Պետրոսյան, երեք բառացիորեն Ալիևը Շուշիում, օկուպացված Շուշիում կազմակերպեց մեդիա ֆորում, 150 լրատվամիջոցներ 50 երկրներից հրավիրեց եւ այնտեղ ելույթ ունեցավ, նշելով որ Հայաստանին բազմաթիվ անգամներ 2020 թվականից հետո իբրև թե նա հիշեցրել է, որ Ադրբեջանի բռունցքը անդադար իրենց գլխին է լինելու, թույլ տվեք մեջբերեմ մի փոքրիկ հատված։ Եվ ասել է Լաչինում անցակետի տեղադրումը փոխեց իրավիճակը, դա ուղերձ էր, բայց քանի անգամ պիտի ակնարկենք փարուխի օպերացիան 2021 թվականի մայիսի 22 թվականի սեպտեմբերի հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակը, քանի անգամ կարող ենք մեսիջներ ուղարկել, մի թե այդքան անհասկացող են։ Նա կրկին սպառնալիքներով խոսեց։ Ինչի համար, ով է նրան նման թույլ նման իրավունքներ թույլ տվել, միջազգային հանրությունը լռում է, երբ որ Ադրբեջանի նախագահը նույնիսկ կարողանում է իրեն թույլ տալ մակին անվանել հոտած կառույց, որևէ իրավունք չի պաշտպանվում, եւ գուցե ճիշտ է անում, որտեւ իսկապես մակը լռում է, միջազգային հանրությունը լռում է, ինչ ակնկալել, ինչ սпасել, էսկալացիա կլինի նոր։ Այս տեսանկյունից ես կասեի, որ առաջին հերթին թույլ է տվել Հայաստանի թուլությունը եւ մեր դիրքերի եւ մեր ուժի պակասությունը, որ չեն կարողանում պատշաճ արձագանք տրամադրել եւ Ադրբեջանը հասկանալով սա օգտվում է ուժի սպառնալի անդադար օգտվում է ուժի սպառնալիքից, այստեղ մեծ հաշվով ուժի սպառնալիքը նաեւ կիրառվում է նրա համար, որպեսզի մաքսիմալացնեն իրենց պահանջները դարձյալ Հայաստանի նկատմամբ։ Մենք տեսնում ենք, որ բանակցությունների միջոցով Ադրբեջանին չի հաջողվում կորզել մաքսիմալը Հայաստանից, այս պայն գոնե երկու առանցքային պահանջ ունեն, որոնք որ չեն իրականացում, մեկ դա Արցախի զինաթափումն է, որը որ չի աջողում, եւ երկրորդը դա Հայաստանի միջոցով իրենց բարերով կոչված միջանցքի կորզումն է, որը եւս դրանից չի աջողում, եւ այդ իսկ պատճառով նրանք անընդհատ դիմում են ուժի սպառնալիքի, եւ երբեմն երբ աշխարհակաղակական իրավիճակը թույլ է տալիս, նաեւ ուժի կիրառում են իրականացնում, ինչպես նաեւ ձեր կողմից մեջ բերված դեպքերում է դա կայացել։ Միջազգային հարության տեսանկյունից այո, դարձյալ իրավիճակը բարենպաստ չէ Հայաստանի Հանրապետության համար, Ռուսաստանի շահերի մասին արդեն։ Բայց այնտեղ ուղղակի կոչեր են հնչում, հասկանում եք, կոչեր, հորդորումներ, որևէ սանկցիա, որևէ պատժիչ գործողություն, որևէ բան, բոլորը լուրը հետևում են։ Այո, այստեղ Ռուսաստանի շահերի մասին արդեն խոսեցինք, թե ինչու նրանք հիմնականում չեն փորձում ավելի ռադիկալ գործիքակազմ կիրառել, որովհետև ունեն շահեր Ադրբեջանի հետ, սակայն նույնը կիրառել է նաև արևմուտքի տեսանկյունից։ Տեսեք, ես օրինակ գործիքակազմի մասին էլ չէի ասի, որ որևէ պատժամիջոց կարող է արդյունավետ լինել Ադրբեջանի դեմ, որովհետև նախ տեսական առումով այս պատժամիջոցները չեն կիրառվում, որովհետև դա դեմ է արևմուտքի շահերին, այսինքն այսօր էներգակիրների ճգնաժամը
պայմանավորված Ադրբեջանը որոշակի այլ ընտրանք է դրամադրում Եվրոմիության եւ Ուրսուլա ֆոն դեր Լեյեն այդ մասին ասեց, նույնիսկ համաձայնագիր ստորագրեցին մինչեւ 27 թվականը։ Այո, սա էներգակիրների հատվածով էր, սակայն նաեւ այստեղ աշխարհակաղակական շահերի տեսանկյունից չկա որևէ ակնկալիք Հայաստանից։ Հայաստանը չի կարող տրամադրել արևմուտքին Եվրոմիության այն ինչ որ կարող օրինակ աշխարհակաղակական տեսանկյունից տրամադրել Ուկրաինա։ Եվ այստեղ եւս այս շահերի նվազ հատվածը կա եւ այդ եւ երրորդը թե արդյոք ինչպիսի պատժամիջոցներ կամ ինչպիսի քայլեր կարող են կիրառվել Ադրբեջանի նկատմամբ անգամ եթե լինի քաղաքական կամքը այդ պատժամիջոցները կիրառելու դրանք էական ազդեցություն չեն ունենալու ենթադրենք Իլհամ Ալիևի ֆինանսական միջոցները կամ նրա մերձավոր շրջապատի ֆինանսական միջոցները Բրիտանիայում եւ Ֆրանսիայում սառացվել են սա ինչ կարող է տալ մեր տարածաշրջանին մեծ հաշվով ոչինչ որովհետեւ պատժամիջոցները լինում են արդյունավետ երբ որ նրանք կիրառվում են տնտեսապես ավելի մեծ կախվածություն ունեցող երկրի նկատմամբ եւ որտեղ կա որոշակի ժողովրդավարության տարեր երբ որ մենք գործ ունենք այնպիսի քաղաքական ռեժիմի հետ ինչպիսին Իլհամ Ալիևի քաղաքական ռեժիմն է այստեղ այդ պատժամիջոցները որևէ առանցքային կարևորություն չեն ունենա Ադրբեջանի նկատմամբ այստեղ պետք է կարևորը նաև որ Ադրբեջանի քաղաքական հովանավորի նկատմամբ պետք է պատժամիջոցներ կիրառեն Թուրքիայի նկատմամբ բնականաբար ինչը պարզապես չի բխում որևէ կողմի շահերից այսինքն ստացվում է որ միջազգային համդրությունը լուրը հետևում է Արցախում տեղի ունեցող ցեղասպանությանը եւ կարծես համաձայն է աղմկալից է հետևում երբեմն երբեմն սակայն մեծ հաշվով այստեղ որևէ առանցքային դերակատարում ունենալ ունենալու պատրաստականություն չունի ամեն դեպքում Շնորհակալություն պարոն Պետրոսյան շնորհակալություն հրավերն ընդունելու համար Շնորհակալ եմ հրավերի համար